Թորտնված լինեն մեր քուր աղբերները, այո, ծափարենք մեր Տիրոջը, թող պաշտպանված լինեն, նաև մենք բոլորս օրհնված լինենք պաշտպանված Տիրոջ ներկայության մեջ։ Ամենակարևոր բանը, որ Աստծո ներկայության մեջ լինենք մեր կյանքի բոլոր օրերում։ Նոր մի քիչ առաջ որ երգում էինք, քո ներկայության մեջ սարերն են քանդվում, հիվանդությունները, ցավերը, չէ՞։ Այդ ամեն ինչը որ երգում ենք, լավ է, բայց երգերով դրանք չեն քանդվում։ Դրանք քանդվում են Աստծո ներկայության մեջ։ Ու Աստծո խոսքը մեզի տարբեր տեղեր քաջալերում է ու տանում է այն բանի, որ մենք բոլորով գնանք այդ Աստծո ներկայության մեջ։ Իսկ դա որտեղ է, ոչ թե մենակ եկեղեցում շաբաթ 2 ժամով, ոչ թե մենակ տնային խմբակներում կամ Zoom-ի ծրագրի ժամանակ, այլ ամեն օրվա մեր հաղորդությունը Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Գիտեք, երբ որ երկնքից մանանա էր թափում ու Իսրայելի ժողովուրդը մանանան ուտում էր, Աստված իր կողմից ինքը հրաման արձակեց, ասեց, գիտեք ինչ, այսօրվա մենակ մանանան հավաքեք, վաղվա համար մի պահեք, այսօրվա համար է բավարար, վաղվա համարը վաղ նոր մանանա կթափի երկնքից։ Ու դա խորհրդանշում է շատ ժամանակ, որ ամեն օրվա հաղորդություն պիտի ունենանք Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Ամեն օրվա այդ հաղորդության մեջ ես դու կերակրվում քո հոգով։ Ամեն օրվա այդ հաղորդության մեջ է քո մեջ լույս ծագում, քո մեջ կյանք գալի։ Ու այդ կյանքի աղբյուրը հենց ինքը Տերն է։ Դու ամեն օր եթե քո հեռախոսը զարյատկայի չդնես, կնստի ու ոչ մի բանի պետք չի լինի։ Այտենց էլ մեր հոգին զարյատկա դնելու համար, լիցքավորելու համար մենք պետք է գնանք ու կպնենք կյանքի աղբյուրին, որը մեր Տերն է։ Ու այդ կյանքի աղբյուրի գնալ կպնելու process-ը մենք պետք է սովորենք։ Վարժեցրեք ձեր անձը Աստվածապաշտության Աստծո խոսքը ասում է։ Քո անձը պետք է վարժեցնես, եթե չվարժեցնես, իծնե մենք չունենք դա, հասկանում եք։ Իծնե ունենք մեր մեջ կանչ դեպի Աստված, որ մենք կանչում ենք, բայց Աստվածապաշտության վարժությունը գալիս է ամեն մարդու պատասխանատվությունից։ Երբ որ դու պատասխանատվություն ես վերցնում ու քո անձը վարժեցնում ես Աստվածապաշտության, կլինի իր խոսքի միջոցով, կլինի իր այդ հաղորդակցության միջոցով, ամեն անգամ մենք պետք է սրա վրա աշխատանք տանենք։ Այն ամենամեծ Աստծո օծյալներից միջև այն ամենանոր ծնված հավատացյալն էլ ինքը այս process-ի մեջով անցնում ամեն օր։ Դուք ինչ կարծում եք, որ մեծ ծառայողները ինչպիսին Բենիհինն են կամ մնացած մեծ անունով մարդիկ, իրանք չեն անցնում այդ ընթացքով, որ մի օր ստացվում է, որ չաղոթեց, մի օր ստացվում է, որ Տիրոջ հետ ժամանակ չանցկացրեց, որ մի օր ստացվում է իր կյանքի աղբյուրից չսնվեց։ Ու ինքը անցնում է մի հատ ընթացքի մեջ ու գալիս է այն ճանաչողության, որ այդ ընթացքի մեջ, որ ինքը անցնում էր ու չէր սնվում, ինքը ընկնում էր ինչ-որ իրավիճակների մեջ, որի վեր չէր ընկնի, եթե Տիրոջ հետ քայլեր։ Իսկ եթե այդ իրավիճակների մեջ ընկներ է, խաղաղությամբ կանցներ այդ ճանապարհները։ Իսկ մեր խաղաղությունը գալիս է Աստծուն կպնելուց։ Մի քիչ առաջ Սևակ աղբոր հետ էինք խոսում այնտեղ միջանցքում, ինչքան խնդիրներ բոլորս որ ունենանք, ինչքան էլ որ խնդիրների մեջով անցնենք, երբ որ մեր կենտրոնացումը մեր խնդիրներն է, ու դա ենք բերում Աստծո առաջ, ու մենք գալիս ենք աղոթքի մեջ, ասում ենք Տեր ինձի օգնի, Տեր ինձի հասի, Տեր այս իրավիճակից ինձի հանի, քո կենտրոնացումը ի՞նչն է, շարունակվում է մնալ քո խնդիրն ու քո խնդրը։ Քո խնդրի ու քո խնդրի հետ երգնել, որ ասում է սարերի վրա, որ կենտրոնանում ես ու ցավերի վրա, դու կյանքում Աստծո ներկայությունը չես զգա, ժողովուրդ ջան։ Երբ որ դու գալիս ես Աստծո ներկայության մեջ ու լռությամբ սպասում ես, ու լռությամբ սպասում ես 5 րոպե, 10 րոպե, 20 րոպե, ուղղակի ոչ մի բան չես աղոթում, ես իմ փորձից եմ ասում ու շատերին որ լսել եմ, ովքեր որ եկել են Աստծո քաղցր ներկայության մեջ իր ծածուկում, իրանք բոլորը նույն բանի մասին ձեզ կվկայեն, եթե իրանց հետ խոսես։ Ուղղակի սպասում են։ Ինչին է սպասում։ Տեր ասում է, փնտրեցեք ինձ։ Եթե փնտրեք ամբողջ սրտով, ես կգամ ձեր կյանք, կհայտնեմ իմ անձը։ Այդ սպասելու process-ը մեր մարմնին ենք սպանում։ Մեր շնչի վրով ենք անցնում ու ինչ է կատարվում, մի պահ գալիս է, որ Տերը հայտնվում է քո սենյակում։ Ու այդ իր ներկայության մեջ, իր կյանքի այդ աղբյուրին կպնելով, իրան վայելելով, իրանից սնվելով, հետո նոր այդ երգը իրականություն է դառնում։ Քո ներկայության մեջ սարերն են փլուզվում, ցավերն են հեռանում, տարապանքները, խնդիրները, Սևակին հետ էի ասում, ես ժամանակներ ա եղել, որ իմ կյանքում ես կենտրոնացած եմ իմ խնդիրների վրա, ասում եի, Տեր էս ինչը, Տեր են ինչը, Տեր էս մեկը, այն մեկը։
Ու գիտեք ինչ է լինում, ժամանակար պրոբլեմներից քչանում էր, ժամանակար շատանում էր, բայց երբ որ ես սկսեցի Աստծո հետ հաղորդակցություն, ու ես գալիս էի իմ սենյակ, չէի աղոթում ոչ մի իմ խնդրի մասին, ես ուղղակի կենտրոնացած էի Տիրոջ վրա, իր ներկայությունն էի փնտրում, ու երբ որ գիտեք, հետաքրքիրն է նա, երբ որ իր ներկայությունը գալիս է, դու մի պահ, հենց այդ պահին, հենց կոնկրետ, դու մոռանում ես քո այդ սախ խնդիրներն ու պրոբլեմները, դու սկսում ես արցունքներն աչքերիդ երկրպագել իրան, ասում ես Տեր ինչ բարի ես, Տեր ինչ քաղցր ես, Տեր ինչ լավն ես, ես արժանի չեմ, որ դու ինձ եկել ես այցել ես, սկսում ես ավտոմատ, ինքնստինքյան, ինքնաբերաբար սկսում ես ապաշխարել, Տեր մաքրի ինձ, սրբի ինձ, ես ինչ բանը սխալ արից, yəni ու դու էլ արդեն չես մտածում քո խնդիրների մասին, որովհետև Տերերի Տերը այցելել է քեզ, ու դու վայելում ես իրան, իր հետ այդ ժամանակը, ու այդ process-ի մեջով դու որ անցնում ես, քո անձը շինություն է գալի, քո մեջ զորություն է գալի։ Եսայայի 40-ի, չգիտեմ 31-ն է, որ ասում է, ովքեր Տիրոջը սպասում են, իրանք զորանում են, ու վազում են, չեն հոգնում, ու քայլում են, չեն ընկնում։ Ու այդ խոսքերը իրականություն է դառնում, երբ որ դու Տիրոջ ներկայության մեջ վերցնում ես այդ Տիրոջից ու զորանում ես քո ներսի մարդու մեջ, արդեն այդ խնդիրները ինքնստինքյան իր լուծումները գտնում են։ Հիմա ստեղ եթե ասեմ ձեռք բարձրացրեք, ովքեր խնդիր ունի, ինձ թվում է զալի մեծամասնություն ձեռքը բարձրացնի, որովհետև բոլորս ունենք ինչ-որ չափով խնդիրներ, պրոբլեմներ, կլինի առողջական, ֆինանսական, մնացած, բոլորը կբարձրացնեն, բայց այդ բոլորի պատասխանը Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ոչ թե իր մատակարարման մեջ, չէ, իր անձի մեջ, որ մենք գնանք ու իր հետ հաղորդակցվենք։ Ոնց որ իմ երեխան, եթե իմ մոտ ամեն օր ու ինձանից գումար ուզի ու ասի պրոբլեմ ունեմ լուծի, ես իմ հայրական սիրուց ելնելով իրան կօգնեմ այդ հարցում։ Բայց եթե ինքը ամեն օր գա իմ մոտ, իմ հետ ուղղակի ժամանակ անցկացնի ու այդ ժամանակ անցկացնելու ընթացքում իր սերը ցույց տա, իր հարգանքը ցույց տա, ես ավելի շատ կանեմ իր համար, քան թե որ ինքը կխնդրի։ Ես ավելի շատ իրան կտամ, քան թե որ ինքը պատկերացնում է կամ երազում է։ Ու դա Աստծո խոսքն է ասում։ Փնտրեք Աստծո արքայությունը, մնացածը կտրվի ձեզ։ Ու Աստծո արքայությունը ինքը ինչ որ մի բան չի, ինքը անձ է։ Առաջին այդ անձին պետք է փնտրենք Հիսուս Քրիստոսին։ Ու այսօր այդ մասին եմ ուզում խոսամ, որ ինքը հենց կյանքի աղբյուրն է։ Ինքը հենց կյանքն է։ Չկա կյանք առանց Հիսուս Քրիստոսի, չկա կյանք առանց Աստծու։ Ամեն բան որ վերցնես կյանքի հենց շունչը, որ Աստված դրել է մեր մեջ, իրանից է գալի։ Դրա համար երբ որ Ադամը մեղքը գործեց, ինքը Ադամին ասեց, այդ պտղից չուտես, թե չէ կմեռնես։ Բոլորս է գիտենք, ինքը կերավ ու չմեռավ։ Ասենք ո՞նց եղավ, ասում էր Աստված սուտ խոսած, արդյոք Աստված սուտ է խոսում։ Չէ, Աստված սուտ չի խոսում, ուղղակի ինքը հոգեպես մահ ապրեց։ Իսկ հոգևոր մահը դա Աստծուց բաժանումն է, անջատումն է։ Եթե վերցնենք մի հատ ծառի, ստե ծառ չկա բնական, թեկուզ չէ, բնական չի։ Մի հատ տերև պոկես կամ ճյուղ ջարդես, այդ ճյուղը վերցնես ու սեղանին դնես, դա մի տարի հետո էլ նույն ճյուղի տեսք ունի։ 2 տարի հետո էլ, բայց իր մեջ էլ կյանք չկա, ինքը չորացած ճյուղ է։ Այդ նույն ձևով, երբ որ մենք կտրվում ենք Աստծուց, մեր մեջ էլ կյանք չի հոսում, այդ կյանքի աղբյուրը մեր մեջ չի հոսում, մենք այդ ճյուղին ենք նման, որը որ չորացած է, ինքը ճյուղ է, բայց ինքը չորացած է։ Ինքը կարծես թե նույն ճյուղն է, ինչ որ 2 տարի առաջ որ պոկել էր, բայց իր մեջ կյանք չկա։ Բայց բոլորս էլ գիտենք, որ Աստծո խոսքը պատրուս անելու համար, պատվաստման մասին էլ է խոսում, որ Աստված մեզ վերցրեց, պատվաստեց ծառից նորից, էլի ծառից սկսեց կյանք գալ մեր մեջ։ Հիսուս Քրիստոսով մենք նորից պատվաստվում ենք նորից այդ ծառին։ Ու այդ մեր մեջ սկսում է կյանք գալ։ Ու տեսեք Աստծո խոսքը Հովհաննեսի առաջի գլխի առաջի խոսքից ինչ է ասում, ասում է սկզբում էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանն Աստված էր։ Նա սկզբում Աստծո մոտ էր։ Ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ։ Ինչ որ եղավ, կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Կյանքը Հիսուս Քրիստոսով էր եւ մեր լույսն է դա։ Մարդ կա, չէ, ասում ես ինչ լուսավոր մարդ է։ Կա, չէ, դες ասացված գիտենք սա ասել։ Հո լույս չի տալի այդ մարդը, մթության մեջ հո ինքը բան չի, ֆանարիկի նման հո չի վառում, չէ։ Իր մեջ կյանք կա, իր մեջից որ նայում ես, ինքը արտացոլում է այդ կյանքը, դու այդ կյանքը ես ժամանակ ա եղել օրինակ մարդկանց հետ շփվել եմ, ես չեմ իմացել որ ինքը քրիստոնյա է, բայց իր աչքերից, իր էությունից, իր ամեն ինչից լիարժեքով թափվում է այդ ամեն ինչը։ Դու տեսնում ես այս մարդը կյանք կա մեջը։
Ու այդ նույն ձևով պետք է քրիստոնյաների մեջ կյանքը լինի, ով որ կպած են Հիսուս Քրիստոսին։ Իսկ այդ կպած լինելը այն չի, որ դու ասես ես հավատում եմ Հիսուսին։ Սատանան էլ է հավատում։ Չարերն են հավատում, բոլորը գիտեն, այլ ճանաչողությունից է գալի։ Ամբողջ աշխարհը գիտի, որ Հիսուս Քրիստոսը կա։ Այսօր մերժում են դաժե իր աղեղելությունը, բայց այդ մերժողներն գիտեն, որ ինքը կա։ Բայց այդ իմանալը չի, որ ինչ որ մեկի մասին իմանաս, օրինակ իմ մասին շատ աշխարհում կարան մարդիկ լսած լինեն, բայց ինչ ճանաչում են, չէ։ Երբ որ ինձ կճանաչեն, կիմանան ես ով եմ, ինչպիսին եմ, բայց իմ մասին շատերը կարան լսեն։ Այդ նույն ձևով շատերը լսում են Հիսուս Քրիստոսի մասին, կարդում են Հիսուս Քրիստոսի մասին, բայց իր այդ հաղորդություն չունեն, այդ կյանքը չկա իրանց մեջ։ Եվ Հովհաննես 3:14-ից 16-ում Տերը ասում է. «Եվ ինչպես Մովսեսը անապատում օձին բարձրացրեց, այնպես էլ մարդու որդին պետք է բարձրանա, որպեսզի ով նրան հավատում է, հավիտենական կյանք ունենա։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա»։ Այս հավատալը, ժողովուրդ ջան, գալիս է ոչ թե հավատալ ինչ որ բանի, այլ իր անձի հետ հաղորդություն ունենալով հավատալու հենց Հիսուս Քրիստոսի մեջ լինելուց։ Երբ որ դու հավատում ես Հիսուսին, ասում ես, միառժամանակ դու ասում ես ես իմ հոգին, իմ անձը, իմ շունչը տալիս եմ քո ձեռքերի մեջ։ Հավատալը դա է։ Հավատալը դա չի, որ դու լսել ես ինչ որ մի բան ու ինչ որ մեկից ու ասում ես, հա, հավատում եմ այդ ինչ բանին։ Դու չես ճանաչում այդ էությունը։ Դու չես ճանաչում, իր հետ ժամանակ չես անցկացրել, իր հետ դու չես եղել, իր աղբյուրից չես սնվել, դու չես կարող հավատաս իրան։ Ես միգուցե խորը բան եմ ասում, բայց ես ինձ թվում էր, որ ես Աստծուն ճանաչում եի ու հավատում եի, մինչև ես իրան չհանդիպեցի իմ ծածուկում։ Ինքը իր անձը ինձի չհայտնեց, ես չսկսեցի հավատալ։ Մինչև այդ ես հավատում էի, գիտեք այտենց ասացված, որ ասում են Աբրահամի Աստված, Իսահակի Աստված, Հակոբի Աստված, առաջներում որ խոսում էին, ասում էին իր Աստվածը։ Թեկուզ Իսրայելի ժողովուրդն էր խոսում, բայց ասում էր Աբրահամի Աստվածը, ինչի համար իրանք չէին ճանաչում այդ Աստծուն։ Իրանք խոսում էին մի Աստծու մասին, որ Աբրահամն է ճանաչել, դրա համար ասում էին Աբրահամի Աստվածը։ Մովսեսը նույնպես, Մովսեսը որ ժողովրդին բերեց անապատ հանեց, այդ ժողովուրդը Աստծուն չէր ճանաչում, ժողովուրդ ջան։ Ու գիտես ինչ էր ասում։ Ասում են մենք պետք է իրան ճանաչենք։ Դու գնա խոսա, բեր, բարեխոսի, ամեն ինչ արա, որովհետև վախում ենք իրանից։ Ու այդ չճանաչողությունից, Աստծու չճանաչողությունից իրանց վրա Աստծու դատաստանը եկավ։ Իրանք չէին ուզում հնազանդվեին Աստծուն։ Ինչի համար, որովհետև Մովսեսը ճանաչում էր իրան, այդ անհատին, անձին ճանաչում էր, իսկ Իսրայելի ժողովուրդը չէր ճանաչում։ Այսօր մեր քրիստոնյաների ամենամեծ խնդիրը գիտեք ո՞րն է։ Չճանաչողությունը Աստծու։ Ջոն Բիվերի մի հատ կտրվածք էի լսում, գիտեք ինչ հետաքրքիր բաներ ասում։ Ասում մի պահ եկավ, որ ես աղոթում էի Տեր, բժշկիր հիվանդներին, ինձի զորություն տուր, որ բժշկություն անեմ, զորություն տուր, որ ազատագրումներ լինի, զորություն տուր, որ արթնություն լինի։ Տերը հետը խոսում ասում քո կարծիքով այդ աղոթքը ես լսում եմ։ Ես չեմ լսում այդ աղոթները։ Ասում ոնց զարմաց ասեցի Աստված ջան, ո՞նց չես լսում։ Հետո ասում փոխեցի աղոթքից ձև, էլի ասես չեմ լսում։ Ասում բայ ինչ աղոթք եմ Տեր։ Աղոթի, որ ինձ ճանաչես։ Իմ ճանաչողությանը գաս։ Ու Տիրոջ ճանաչողությունից է գալի արթնությունն էլ, նոր խոսում էր աղբերը արթնության մասին։ Ինչքան ստե շատերը սկսեք Տիրոջը ճանաչել, այդքան ավելի շատ արթնություն կգա։ Ինչքան որ ստեղ Աստծո ներկայությունը շատանա, այդ վաղ դրսից մարդիկ կգան ու այդ ներկայության մեջ կմտնեն ու դուք պետք չի իրանց ավետարան դաժե քարոզեք, այդ ներկայության մեջ իրանք կապաշխարեն։ Իրանք կմտնեն ստե այդ ներկայության մեջ լեզուներով կմկրտվեն, չեն էլ հասկանա ոնց մկրտվեցին։ Մեզի պետք է Աստծո ներկայությունը բերենք։ Մեզի պետք է շոու իրավիճակից դուրս գանք մի հատ ժողովուրդ։ Եկեղեցիների մեծամասնությունը ես չեմ ուզում ասեմ ստեղ ընդեղ որտեղ շոու ա դարե, պետք է ժամանակին sense կարգու կանոնով ամեն մոռանանք ամեն բան։ Փակենք մի հատ մեր աչքերը, ընկնենք գետնին իր երեսնի վայր ու Տիրոջ երեսը փնտրենք։ Միասնական ասենք Տեր արի քեզ ենք փնտրում։ Տեր արի քո կարիքն ունենք։ Տեր քեզ ենք սիրում։ Ու այդ երկրպագությունա տեից ծնվում, հասկանում եք։ Ոչ թե այստեղ ուդարնիկը մի քիչ ճիշտ նվագեց, սաղ թարս են նայում։ Այս մուզիկալ ինստրումենտը կամ այն եղբայրի ձեռը տենց է, արդեն չի լինի ոնց կլինի։ Այդ բաները մոռանում ենք։
Էդի շոուա, որ գնում ենք շոուի կատարելությանը, հասկանում եք։ Ու էդի պիտի մոռանանք, ես ոչ մեկին անուն չեմ ուզում դնեմ, Տերը օրհնի բոլոր երկրպագողներն է, ուզում եմ խորի իմաստը հասկանաք։ Մի պահ պիտի դուրս գանք այդ ամեն ինչը, գիտեք, իմ կյանքում ամենաշատ Աստծո ներկայությունը ես երբ եմ զգում, երբ որ աչքերս փակում եմ, ծնկի եմ գալի ու вообще չեմ լսում ինչ են երգում, ինչ են աղոթում, կենտրոնանում եմ Տիրոջ վրա։ Թեկուզ այդ խոսքերը կարան մեկ-մեկ օգնեն, որ դու այդ բառերով Տիրոջը քո հոգուց խոսաս, բայց ոչ թե ես աչքերս բացած նայում եմ տեքստին ու երգում եմ, չեմ զգում, եթե զգում ենք, դա կոչվում է միասնական օծություն, որ դու զգում ես, որովհետև որտեղ 2 կամ 3 հոգի հավաքված են, Տիրոջ ներկայությունը կա, դու կարաս երգես զգաս Տիրոջ ներկայությունը, բայց դա նույն հաղորդությունը չի, որ դու մեկ առ մեկ ունես Տիրոջ հետ քո ծածուկում կամ ստեղ, հենց աչքերդ փակեցիր, կտրվեցիր աշխարհից կպար Հիսուսին, արդեն իր ներկայությունը կա։ Ես խոսում եմ այդ ներկայության մասին, որ բոլորս պետքա գնանք դրան։ Հենց դա որ ասում է Աստվածապաշտության վարժեցրեք ձեր անձը։ Եթե մենք չհելենք ժամանակ չտրամադրենք արարքները կամ իրիգունը քնելուց առաջ ու ասենք Տեր, սովորեցրու ինձ այդ process-ը ոնց է կատարվում, ոնց եմ մտնում քո ներկայության մեջ։ Եթե ես իմաստե ասեմ, կարող եմ միգուցե մտածեք չափազանցնում, բայց հարյուրավոր ժամեր ես քարոզներ եմ լսել ու մի թեմայով ոնց մտնեմ Աստծո ներկայության մեջ, ոնց փնտրեմ իր այրեսը, ոնց իր հետ ընկերություն սկսեմ, ոնց Աստծո ճանաչողությանը գամ։ Այդ ամեն ինչ ինձ այնքան էր տարել, այնքան է հետաքրքրված դրանով, որ ես միջև այսօր էլ նույն քարոզները 800 անգամ լսել եմ։ Ու ես շարունակում եմ լսել, ինչի համար, որ ես չտկարանամ, ու այդ ճանապարհից չշեղվեմ, ու իմ ամենակարևորությունն ու ամենակարևորը լինի Աստծո երեսը փնտրելը ու իր հետ հաղորդակցվելը։ Ու ամեն օր նորից մենք պետք է փորձենք մեր ոնց որ Պողոս առաքյալն ասում, իմ մարմնին ճնշում եմ եւ ենթարկացնում, որ խոնարհեցվի, ինքը խոնարհվի ու Աստծո ճանաչողությանը գա։ Մենք պետք է այդ process-ը անենք, եթե չանենք ինքնըստինքյան չի լինում, ժողովուրդ ջան։ Հովհաննեսի 14:6-ում տեսեք Հիսուսը ինչ ասում։ Հիսուսը նրանց ասաց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը։ Ոչ ոք հոր մոտ չի գա, եթե ոչ իմ միջոցով։ Ինքը ստե ասում է ես եմ կյանքը։ Ու ես ստեղ մի հատ տեսա հոլովակ էի պատրաստել, ուղղակի չստացվեց, ժամանակ չկար, որ տայի ստեղ դնեին էկրանի վրա։ Տեսեք, Մովսեսի խորանի մասին ով գիտի, ժողովուրդ ջան, մի հատ ձեռքը բարձրացրեք, Մովսեսի խորանը։ Ով չգիտի, լավ։ Մովսեսի խորանը գիտեք որն էր։ Ու շատ վատ է որ չգիտենք, բայց շատ լավ է որ ասում եք որ չգիտեք, որովհետև կարանք արդեն ասենք ինչի մասին է խոսքը։ Ու կխնդրեմ եղբայրներին ստեղ ովքեր որ կան ով սեր ունեն, մհերը կամ մնացած եղբայրները ով կուզեն, մարդկանց հետ խոսացեք, որ իմանան ինչի մասին է խոսքը, տնային խմբակներում կլինի կամ անհատական։ Մովսեսի խորանը Աստծո կողմից մի հատ պատգամ էր որ տրվեց, որ Մովսեսը խորան կառուցի, որտեղ Աստված պիտի գար ու ժողովրդի մեջ բնակվեր։ Այդ խորանը որ կառուցվեց, անապատում կառուցվեց ու սենց Պարիս ուներ։ Ու ամեն ինչ ես վերջերս հենց խոսում ենք եղբոր հետ դրա մասին, ամեն դետայը, դաժե ամեն շուրուբը, պարանը, փետը, ամեն ինչը Հիսուս Քրիստոսի մասին է վկայում ու խոսում։ Խորանը ինքը կառուցված էր արտաքին գավիթից, տեղ կար սրբարան ու սրբարանի մեջ գտնում էր սրբության սրբոցը, որտեղ Աստծո ներկայությունն էր։ Ու ինչ էր կատարվում։ Երբ որ մարդիկ գալիս էին ու մեղք էին գործել, իրանք առաջինը պետքա մտնեին այդ արտաքին գավիթը, այնտեղ արարողություն պետքա արվեր։ Ու երբ որ այդ արտաքին գավիթում արարողություն պետքա արվեր, այդ արարողության ընթացքում բերվում էր ինչ-որ մի հատ կենդանի, որը համապատասխանում էր այդ գործած մեղքին։ Ինչ-որ մեղքի դեպքում այնտեղ պահանջվում էր ինչ-որ կենդանիների տեսակներ, ունեցողը պիտի բերեր, ասենք, գար, չունեցողը տատրակ թեկուզ կամ չգիտեմ, այդպես տարբեր լիքը ղևտացիների մեջ, օրենքի մեջ բաներ կան։ Ու ես այսօր դրա մասին չեմ խոսում, դրա համար խոսքը պատրաստ չունեմ, որ դրա մեջ ավելի դետայներով խոսամ։ Ուրիշ բանի մասին եմ ուզում խոսամ։ Հեսա որ վիդեոն կդնի կտենաք։ Ու այդ արտաքին գավիթում, որ մտնում ես ներս, այնտեղ զանավեսկաներ կան։ Այդից դուռա կոչվում։ Այդ դռնից ներս որ մտնում ես, զոհասեղան է, որտեղ գարանն էին մորթում, զոհասեղանին էին դնում ու այդի մարդկանց մեղքերի քավության համար էր։ Հետո պետք է այդ քահանան լվացում աներ, նոր մտներ սրբարան։ Երբ որ սրբարան մտնում էր, սրբարանում էլի դետայներ կան, դե լամպներ, խնկի սեղաններ, հացի սեղաններ, էլի ամեն դետայը իր
նշանակություն ունի, էլի Տիրոջն է ներկայացնում Տեր Հիսուսին։ Բայց այդ վրանի մեջ սրբարանի ներսում մի հատ էլ սենյակ կար, ժողովուրդ ջան, կոչվում էր սրբության սրբոցը։ Այդտեղ Աստծո ներկայությունն էր, այդտեղ բանը ուխտի տապանակն էր դրած։ Ուտեղ քահանայապետ, ամենաբարձր քահանայապետը, կօգնեք ոնց էին ասում հայրեն։ Քահանայապետը չէ, քահանայապետը, բայց առաջին էս քահանայապետը էլի, որ ասում էին, ոնց էին ասում։ Լավ կհիշեմ հեսա։ Քահանայապետը մտնում էր, ունդե մարդկանց համար բարեխոսում էր, իրանց մեղքերի թողություն պետք է լիներ, մարդկանց համար բարեխոսեր, ու այդ բարեխոսական այդ process-ը, որ կատարվում էր, Իսրայելի ժողովրդի ներողություն էր գալի, ներում էր գալի, ու քահանայապետը տարին մի անգամ կարար մտներ Աստծո ներկայության մեջ։ Ես խեմ ասում, որ դուք հասկանաք, թե Աստված մեզի ինչքան մեծ պատիվ է արել, որ ամենօրվա կապ է տվել մեզի Աստծո ներկայության մեջ մտնելու, որ Իսրայելի ժողովուրդ ու Աստծո ժողովուրդն էր համարվում, տարվա մեջ մի անգամ կարար մտներ այն քահանայապետը ու բարեխոսեր ժողովրդի համար, հիմա բոլորս անժամկետ առանց լիմիտների կարանք մուտք ունենանք այդ Աստծո ներկայության մեջ։ Երբ որ դու այս process-ը հասկանում ես, այդ սրբության սրբոցը ու սրբարանը ու արտաքին գավիթը մեծ խորհուրդ ունի, այդ երեքն էլ մեր անձն է ներկայացնում։ Սրբության սրբոցը մեր հոգին է։ Սրբարանը մեր շունչն է, որը կազմված է 3 բանից՝ մեր մտքերը, մեր զգացմունքներն ու մեր կամքը։ Իսկ արտաքին գավիթը դա մեր մարմինն է։ Հիմա նայեք, երբ որ մարդիկ գալիս են Աստծո ներկայության մեջ, իրանք սպասում են, որ եկար սենյակ, միանգամից Աստված sense հայտնվում է քեզի։ Չէ, քահանայապետը ինչ էր անում, այդ արտաքին գավիթը, որը որ պետք է մտներ ինքը Աստծո ներկայության մեջ, արտաքին գավիթում իր արարողություններ անում, կենդաններ էր մորթվում, ընդ արյուններ թափվում ու մնացած լիքը բաներ, ու հետո դրանից հետո ինչ էր անում, ինքը մտնում էր սրբարանը, սրբարանում էր իր արարողությունները անում, հետո դրանից հետո նոր հետո խունկը ծխելուց հետո նոր հետո մտնում էր սրբության սրբոցը Աստծո երեսը փնտրելու, ամեն ինչը պետք է ինես կատարյալ լիներ, որ եթե մի բան սխալ աներ, ինքը մեռնելու էր այդտեղ, այդ process-ի մեջ, ու հիմա մենք, երբ որ գալիս ենք նույն կերպով Աստծո ներկայության մեջ, մեզ պետք է առաջինը, երբ որ դու քո սենյակում աղոթք ես անում, քո մարմնին հաղթես, որովհետև քո մարմինը գալիս է, այնտեղ չի ուզում ծնկի, նախ առաջին, երկրորդ ասում ես սոված ես, խնդիրներ ունես, երեխեքդ, կինդ, մնացած ես, սա ամեն ինչ ես, շիլաշփոթով դու մտնում ես քո ներքին սենյակը աղոթք անելու, բայց այդ բագաժը, որ քո հետ է, քեզանից անջատվում է, երբ որ դու սպասում ես Աստծուն ընդ։ Երբ որ դու Աստծուն սպասում ես, այս process-ի մեջով ես անցնում։ Մի պահ գալիս է, որ ամբողջ մարմինը զգում է Աստծո ներկայությունը։ Դա արդեն դու արտաքին գավիթից տեղափոխված սրբարան։ Երբ որ սրբարանում ես, արդեն քո մեջից էլ քո կարիքների համար աղոթք չի բարձրանում։ Երկրպագությունն է բարձրանում, դա ծխելու բառն է, խնկարկությունն է։ Քո մեջից անուշահոտությունն է բարձրանում դեպի Աստված։ Ու ինչ ալնում դու մտնում ես սրբության սրբոցը։ Բայց այս process-ի մասին այսօր չեմ ուզում խոսամ, ինչի համար էսի ասեցի, երկրորդ վիդեոն կարանք նայենք։ Երկրորդ վիդեոն տեսեք, մեղավոր մարդը պետք է իր այդ մաքուր մի հատ գառնուկ բերեր։ Այդ գառնուկին պետք է քահանայապետը քններ։ Ու այդ քննելու ընթացքում ինքը պետք է մի հատ բիծ կամ անարատություն չգտներ այդ գառան վրա, ինքը պետք է լիներ անարատ մաքուր գառ։ Ու ինչի համար պետք է անարատ մաքուր գառը լիներ, որտեղ այդ գառը ներկայացնում էր Հիսուս Քրիստոսին, որը ինքն էլ հենց մաքուր ու անարատ էր։ Ու տեսեք, մեղավորը ձեռքերը դնում է գառան վրա։ Ու ինչ է լինում, էսի հոգևոր իմաստ ունի։ Մարդու մեջի մեղքերը ու սխալներ ինչ որ գործեր անցնում է այդ գառանը։ Ու այդ գառան մաքրությունը, որ ինքը ամբից էր ու անարատ էր, անցնում է այդ մարդուն։ Ու այդ process-ի մեջ այդ մեղքը ներվեց ու մարդու փոխանցը, որ մարդը ասում է մեղքի վարձքը մահն է, մարդը մորթվելու մեռնելու փոխարեն գառն է մորթվում։ Ու այդ գառը զոհասեղանին մատուցվում է, դա էլ խաչն է Աստծո, մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունն է։ Ու իմաստը ինչու՞մ էր, որ Տեր Հիսուս Քրիստոսը էս գառն է։ Մեր մեղքերը անցել է իրան, իր սրբությունը անցել է մեզ։ Մեր փոխարեն ինքը խաչն է բարձացել,
մահացել է, իր արյունով մեզի մաքրել է, ոնց որ այդ գառը իր արյունով մաքրում է մարդկանց մեղքերը, այտենց էլ մեր Հիսուս Քրիստոսը, որ Աստծո գառն է կոչվում, նոր եղբայրն է կարդաց ստեղից հայտնության գրքից, Աստծո գառը իր արյունով մեզ բոլորիս մաքրում է, որ մենք կարողանանք ինչ անենք, գնանք սրբության սրբոց, ժողովուրդ։ Սրբության սրբոցը այն վայրն է, որ մեր ամենայուրահատուկ ցանկությունը պետք է լինի մեր սրտի մեջ դրված ամեն օր նորից։ Եթե դու գալիս ես քո աղոթքի սենյակ ու քո սենյակում դու չհասար սրբության սրբոց, ուրեմն քո աղոթքը տանուլ տվեցիր։ Այդ ժամանակը անտեղի անցավ։ Որովհետև մեր նպատակն է սրբության սրբոց հասնելը։ Ամեն օր քո սենյակում ծածուկումը դու պետք է հասնես սրբության սրբոց։ Տիրոջ ներկայությունը զգաս, Տիրոջի հետ շփվես, Տիրոջից առնես, իր քաղցրությունը, ներկայությունը գալիս է, արցունքներդ գնում է, դու իր այդ գրկախ առնում ես, Աստծո հետ շփվում ես, քո հայր Աստծո հետ։ Ու այդ process-ը գիտեք ինչա կոչվում։ Հիմա ասեմ, այդ արտաքին գավիթի այդ էսի խի ցույց տվեցի, այդ արտաքին գավիթի այդ դռները առաջի զանավեսկեքը մտնում ես, դա առաջին դուռ։ Երկրորդը սրբարանն է, տեղել զանավեսկեքը, դա երկրորդ դուռն ես մտնում։ Հետո սրբության սրբոցում երրորդ դուռն է, որ մտնում ես, այսինքն 3 հատ դուռ պետք է անցնես։ Եբրայեցիքի մոտ այդ 3 դուռը գիտեք ոնց է կոչվում։ Հիմա կարդամ։ Հիսուսը նրանց ասաց, նորից գնում ենք Հովհաննեսի ավետարան 14:6-ը։ Ասում է. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը ու կյանքը։ Ոչ ոք հոր մոտ չի գա, եթե ոչ իմ միջոցով։ Առաջի զանավեսկեն եբրայերենով նշանակում է ճանապարհ։ Երկրորդ զանավեսկեն, որ մտնում ես, ճշմարտություն է կոչվում։ Իսկ երրորդ զանավեսկեն կյանք է կոչվում։ Այսինքն Հիսուս ասում է, ես եմ այդ ամեն ինչը դռներ բացողը, որ դու գաք Աստծո ներկայության մեջ։ Ու ասում է, ոչ ոք հոր մոտ չի գալի, եթե ոչ իմ միջոցով։ Էսի ցույց տվեցի նրա համար, որ մենք հասկանանք, որ կյանքի աղբյուրը ում մոտ որ մենք գնում ենք, դա Հիսուս Քրիստոսի միջոցով է։ Հովհաննեսի 5:26-ում տեսեք ինչ է ասվում։ Ասում է, որովհետև ինչպես հայրն է կյանքի աղբյուր, այնպես էլ որդուն դարձրեց կյանքի աղբյուր։ Հովհաննես ավետարան 5:26 խոսքով, որ ուզում է իր մոտ գրի։ Որովհետև ինչպես հայրն է կյանքի աղբյուր, այնպես էլ որդուն դարձրեց կյանքի աղբյուր։ Ու այդ կյանքի աղբյուրը հենց ինքը Աստվածը, ում հետ մենք գնում ենք ու շփվում ենք։ Ու այդ կյանքի աղբյուրի մասին Հովհաննեսը այնքան խորը հայտնություն ուներ, որ առաջի Հովհաննեսի նամակների մեջ առաջի Հովհաննես առաջի գլխի 1-4 խոսքերն եմ ուզում կարդամ, ասում է. այն որ սկզբից էր, որին լսեցինք եւ մեր աչքերով տեսանք, որին նայեցինք եւ որին մեր ձեռքերը շոշափեցին, այսինքն կյանքի բանի մասին։ Կյանքի բանը, կյանքի խոսքը հենց ժողովուրդ։ Բան ասածը դե խոսքն է։ Մեր եկեղեցու անունը ո՞նց է ստե գրած։ Կյանքի խոսք։ Իսկ խոսքի մասին կապ չունի ոչ մի բանի հետ։ Կյանքի խոսքը Հիսուս Քրիստոսն է։ Սա Հիսուս Քրիստոսի եկեղեցին է։ Ու մենք բոլորս իր մեջ շինվում ենք, հիմնվում ենք ու գնում ենք ու մեր ընթացք ունենք։ Դրա համար ով որ ստեղ կա, փառք տվեք Աստծո կյանքի խոսքի համար, որովհետև հենց Հիսուս Քրիստոսի եկեղեցին է։ Կյանքի բանի մասին է եւ կյանքը հայտնվեց ու մենք տեսանք ու վկայում ենք եւ ձեզ պատմում ենք այդ հավիտենական կյանքի մասին, որ հոր մոտ էր ու մեզ հայտնվեց։ Այնինչ տեսանք ու լսեցինք, պատմում ենք ձեզ, որպեսզի դուք էլ մեր հետ հաղորդակից լինեք։ Մեր հետ հաղորդակից լինեք, նայեք ինքը հաղորդակցվում էր, իրանք ամեն օր աշակերտները հաղորդակից էին հոր հետ։ Ասում եմ, մենք էսի պատմում ենք, հիմա այս ճշմարտությունները դու հենց վերցրեցիր քո սրտում դրեցիր, նշանակում է քո համար այդ հաղորդությունը հասանելի դառավ։ Դու էլ կգնաս ու այդ հաղորդությունը կունենաս։ Ասում եմ, որպեսզի դուք էլ մեզ հետ հաղորդակից լինեք, իսկ մեր հաղորդությունը հոր ու նրա որդու Հիսուս Քրիստոսի հետ է, եւ սա գրում ենք ձեզ, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Կատարյալ ուրախություն ունեցեք, ժողովուրդ ջան, մենք հաղորդություն ունենք բարձրալ Աստծո հետ։ Նա ճանապարհը բացել է, նա իր որդուն գիտեք, մենք այս process-ը ինչ որ տեսանք, ոչ մի լումա սրա մեջ մենք դրած չունենք։ Ոչ մի գործողություն, ոչ մի տանջանք, չարչարանք, ոչ մի բան մեզնից չի պահանջվում։
ասում է ձրի պարգև է, շնոր։ Դրա համար կոչվում է շնորի ավետարան։ Ինչի համար ձրի է տրված, ժողովուրդ։ Եկեք, հավատացեք, վերցրեք, ապրեք, վայելեք ձեր կյանքը, Տիրոջ հետ, Տիրոջ քաղցրության մեջ գնացեք առաջ։ Ամեն օրը մեր եթե Աստծո հետ անցկացնենք գոնե կես ժամից մի ժամ, ժողովուրդ, ես ձեզ խոստանում եմ, ձեր կյանքում ոչ մի օր չի անցնի առանց ուրախության ու խաղաղության։ Չկա տես բան գոյություն չունի։ Եթե դու մի օր խաղաղություն կամ ուրախություն չունես, միանգամից գնում ես քո ծածուկը։ Այնտեղ գալիս Աստծո ներկայությունը։ Տեր ասում է, ես ձեզ իմ խաղաղությունն եմ թողում, ոչ թե այնպես ոնց որ աշխարհն է թողում, այլ ես իմ խաղաղությունն եմ թողում։ Ոնց իր հոգուն ստեղ ուղարկեց մեզ, որ հաղորդություն ունենանք, որ իր խաղաղությունը ամեն օր վերցնենք մեր մեջ, ժողովուրդ ջան։ Ու Հովհաննեսի 17:2-3-ում ինչ է ասում, տեսեք, ասում է, ինչպես դու նրան հոր հետ է խոսում, սա Հիսուս Քրիստոսի աղոթքն է դեպի առ Աստված, ասում է, ինչպես դու նրան իշխանություն տվեցիր բոլոր մարդկանց վրա, այնպես էլ նա հավիտենական կյանք կտա բոլոր նրանց, ովքեր նրան հավատացին։ Այս է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ իբրև միակ ճշմարիտ Աստծու եւ նրան, որին ուղարկեցիր Հիսուս Քրիստոսին։ Ասում է, հավիտենական կյանքը սա է, որ ճանաչեն քեզ ինչպես ճշմարիտ Աստծու ու նրան, որ ուղարկեցիր Հիսուս Քրիստոսին։ Չի ասում նրա մասին լսեն, չի ասում նրա մասին կարդան, նոր կարդացի, չէ՞։ Կարդացինք։ Լսեցիք, բայց դրա մասին չի խոսում։ Ինքը խոսում է ճանաչողության մասին, ասում է ճանաչեն։ Կա ավելի խորը բան քրիստոնեություն, ժողովուրդ ջան, ճանաչողություն է կոչվում։ Աստծո ճանաչողությունը թողա բոլորիդ մեջ, որ դուք իրականում ամեն մեկը հատ առ հատ անհատական ճանաչեք Աստծուն։ Ոնց որ կճանաչես քո կողակցին, քո ընկերոջը, քո երեխային, ծնողին, ընկերոջը, ինչով ես ճանաչում։ Հիմա ձեզ հարց, ձեր եթե ընկեր ունեք, ընկերոջդ ոնց գիտես լավ։ Հետը ժամանակ ես անցկացրել, չէ՞։ Ես իմ երեխուն չեմ ճանաչի, ընդհանրապես, եթե երեխես ծնված օրվանից իմ տնից տարվի, 20 տարի հետո բերեն իմ երեխուն ինձ հետամ, հաղարտակինով կամ ասեն, որ ինքը քո երեխան է, կարող է տենց գիտակցեմ, ասեմ հա լավ իմ երեխան է, բայց որ ասեն ճանաչում ես երեխուդ, կասեմ չէ։ Ինչի համար երեխես էլ չի կար ասի, որ հորն է ճանաչում։ Ինչի, որովհետև ի ծնե տարվել էր ինձանից, 20 տարի հետո բերվեց, ինքը կասի իմ հերն է, բայց չեմ ճանաչում։ Ինչի, հետս ժամանակ չի անցկացրել։ 20 տարի կորել է իր կյանքից։ Ես որ ապաշխարեցի 30 տարեկան էի, ես 30 տարի անճանաչ է Հիսուսին։ Բայց երբ որ ապաշխարեցի ու կարճ ժամանակ հետո Տերը սրտից դրեց, որ ես փնտրեմ իր երեսը ամեն օր, միջև իրան չգտնեմ, միջև իր հետ հաղորդություն չունենամ, միջև իր հետ չհաստատեմ իմ խորը հարաբերությունները իմ ծածուկում, ես իրան չեմ ճանաչի կյանքում։ Գիտեք, երբ որ քրիստոնյաներին ժամանակին իրանց գլխին զենք էին դնում, ասում էին կամ հրաժարվի քրիստոնեությունից կամ սպանում ենք, եկեք չդատենք, որ մարդիկ էին լինում, որ հրաժարվում էին Քրիստոսից ու ապրում էին։ Գիտեք, խի չդատենք, որովհետև այդ մարդիկ երբեք այդ ճանաչողությանը չեն եկել։ Իրանք չէին էլ կարա տեղ իրանց կյանքը տային այդ մարդու համար ու չէին ճանաչում։ Իրանք ասում էին քրիստոնյա ենք, իրանց հայրերը, մայրերը իրանց սովորացրել էին, որ քրիստոնյա պետքա լինեն, իրանք քրիստոնեության տոհմերով հայերս օրինակի համար մեծացած ենք, բայց եթե վերցնես այդ ջարդի ժամանակ, կոտորածի ժամանակ 1915 թվականին, որ շատ եղել են, պատմությունն է ասում, որ հրաժարվել են քրիստոնեությունից, այդ եղել են մարդիկ, ովքեր չեն ճանաչի Աստծուն։ Իսկ ով որ իրոք ճանաչել է, ինքը ասում է կրակի, ահա ես, որովհետև հենց հիմա եթե իմ կյանքը խլես, ես հայտնվում եմ իմ Տիրոջ գրքերում, դու ինձ լավություն էլ կանես դաժե, որովհետև ես այս աշխարհից հոգնել եմ, ինձ իսպանի, ես գնում եմ իմ Տիրոջ մոտ ու չեմ հրաժարվի իրանից երբեք, քո նման 1000 հոգի էլ գա զենքը պայի վրես։ Ու այդ ճանաչողությունը եթե չեղավ, վաղը մյուս օր դժվարությունները սկսեցին, ժողովուրդ ջան։ Տեսեք, կովիդի ժամանակ ինչ էր կատարվում, ասում էին վակցինացիա չանես, վականցի չես գնա, վակցինացիա չանես, կաֆե, ռեստորան չես կարա գնաս։ Ու գիտեք, ես մարդիկ գիտեմ, որ կաֆե, ռեստորան գնալու համար գնացին վակցինացիա եղան։ Ու ես հիմա վակցինացիայի մասին չեմ խոսում, ինձ սխալ մի հասկացեք, ով ընտրել է որ անի, Տերը օրհնի, ով չի արել, Տերը օրհնի, ես դրա մասին չեմ խոսում։ Ուղղակի ուզում ասեմ, երբ որ նեղություններն եկավ,
Ես ընկեր ունեմ, որ ինքը որոշում կայացրեց, որ վակցինացվի ու վականցի գնա, որտեվ իրան չէին թողում թռներ։ Ասեց, «Յա ոնց կլինի, ես տարի ու կեսա վականց չենք գնացի», ասма։ Ստիպված եմ վակցինացիա լինեմ, որ թռնեմ։ Ինքը վակցինացվեց, ինքը չդիմացավ էս պրեսներին։ Էդի ես խոսում եմ հələ ֆիզիկական բաներից, որ վաղը մյուս օր հոգևոր հետապնդումները գա, ժողովուրդ ջան։ Մեր գարանտիան գիտես ինչն է լինելու։ Ոչ եկեղեցին, ոչ տնային խմբակները, ոչ քո քուր եղբայրը, ոչ ծնողը, ոչ բարեկամը, ոչ հարազատը։ Քո գարանտիան լինելու այդ ծածուկում Տիրոջ հետ անցկացած ժամանակը, որ քեզ տալու է այն խիզախությունը, այն զորությունը, այն ուժը, կարողությունը, որ դու կանգնես ասես, ես չեմ հրաժարվի իմ Տիրոջից, որ ես իմ Տիրոջից խոսք եմ առել, որ այս ճանապարհով էլ կգնամ։ Ես ձեզ 100% վստահեցնում եմ, ամեն քրիստոնյա, ով որ չի գալի այդ ճանաչողությանը, ինքը վաղը մյուս օր դժվարություն ունենալու։ Ամեն քրիստոնյա կապ չունի ով ուզում է։ Այդ ճանաչողությանը պետք է գնանք բոլորս, Տիրոջ հետ հաղորդակցվելու։ Հովհաննեսի 5:9-ից 13-ը կարդանք, առաջի Հովհաննեսի 5:9-ից 13-ը։ Եթե մարդկանց վկայությունը ընդունում ենք, Աստծո վկայությունը ավելի մեծ է, որովհետև սա է Աստծո վկայությունը, որ իր որդու մասին վկայեց։ Աստվածը վկայ իր որդու մասին։ Ով Աստծո որդուն հավատում է, ինքն իր մեջ այս վկայությունը ունի։ Ով Աստծուն չի հավատում, նրան սուտ է հանում, որովհետև չհավատաց այն վկայությանը, որ Աստված վկայեց իր որդու մասին։ Ու ասում է ինչն է վկայությունը, ասում է, եւ սա է վկայությունը, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվեց, եւ այս կյանքը նրա որդու մեջ է։ Հավիտենական կյանքը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ու ասում է, ով որդուն ունի, նա կյանք ունի, եւ Աստծո որդուն ով որ չունի, կյանք չունի։ Ստե շատ հետաքրքիր բան ասում, ով որ Աստծո որդուն ունի, ոնց ունես, ճանաչողությամբ, իր հետ հաղորդակցությամբ, իր հետ քո անցկացած ժամանակով, իրան տված քո սիրով, իր խոսքը ճաշակելով, իր խոսքը քո մեջ մարմնավորելով, դու Աստծո որդուն ունես քո մեջ այն ժամանակ, երբ որ դու այդ վկայությունը առել ես Աստծուց։ Այս բաները գրեցի ձեզ, որպեսզի իմանաք, որ դուք Աստծո որդու անվանը հավատացողներդ հավիտենական կյանք ունեք։ Ես հավատում եմ, թե բոլորդ էլ հավիտենական կյանք ունեք։ Ու հավատում եմ, որ մի օր կգա, որ բոլորդ էլ կունենաք այդ խորը հաղորդությունը Տիրոջ հետ, ու այդ հաղորդությունից կծնվի նոր պտուղներ, նոր շարժ, նոր, չգիտեմ, ծառայություններ, ու այդ ամեն ինչը, ինչի մասին դուք տարիներ շարունակ աղորդում եք, որ Տերը օգտագործի ինձ, Տեր գործածի ինձ, այն պարգևները, որ դրել ես ինձի, Տեր ինչի չի գործում, ինչի ասենց, ինչի ասենց, այդ ամեն ինչ իր տեղը գտնում է, երբ որ դու Տիրոջ հետ հաստատում ես քո հաղորդությունը։ Քո ժամանակը տրամադրում ես իրան, ուրիշ ոչ մի բանի մասին չես մտածում։ Մի աղոթի, որ Տերը քեզ ծառայություն տա, ոնց որ Ջոն Բիբերն է ասում, աղոթի, որ իրան ավելի լավ ճանաչես։ Ու երբ որ ժամանակը եկավ, ինքն է քեզ աշխարհին հայտնի անելու։ Եթե դու քեզ հայտնի արեցիր, քո փառքն ես փնտրում, բայց եթե Տերը քեզ հայտնի արեց աշխարհին, փառավոր է լինում։ Հովսեփինով է հիշում, ինքը բերդում էր, չէ՞ նստած։ Բայց մի օրվա մեջ ինքը պրեմիեր մինիստրը դարավ։ Ով հայտնի արեց իրան, Աստված իր օրը ժամը եկավ ու հայտնի արեց, ասեց էս այն որդին։ Դրեք փարավոնի աջ կողմը։ Ու դա Հովսեփի հետ էլ կապ չունի, դա էլ ասեմ ձեզ, ամբողջ Աստվածաշունչը շունչը Հիսուս Քրիստոսի մասին է։ Հովսեփը խորհրդանշում է Հիսուսին։ Հիսուսը նստեց հայր Աստծո աջ կողմում։ Ու իրան տրվեց կին, որը որ իսրայելացի չէր, այսինքն հեթանոս կին։ Ու նույն ձևով Հիսուս Քրիստոսը նստեց հայր Աստծո աջ կողմում ու իր կինը եկեղեցին։ Մենք ենք հեթանոսներս։ Ու այդ ամեն խորհրդապատկերները 5 կտակարանում Սուրբ Հոգին սկսում է քեզի բացել, երբ որ դու գալիս ես Աստծո ճանաչողությանը։ Ու երբ որ այդ Աստծո ճանաչողության մեջ ես ապրում, հետաքրքիր բան է հետդ կատարվում։ Ու այս վերջերս մի հատ օրինակ լսեցի, ու այդ օրինակը կկատարվի քո հետ էլ։ Մի հատ մեծ համալսարանում Ամերիկայում կանչում են մի հատ պոետավոր մեկի, որը որ ինքը կաթողիկ եկեղեցուց է լինում, չգիտեմ, այդ պատմությունը ես լավ չեմ հիշում, բայց հիշում եմ այնքանով, որ կարամ պատմեմ,
ինքը գալիս է ու այդ համալսարանի ամբողջ մի հազարավոր ժողովրդի առաջ կանգնում է ու փայլուն ձևով Սաղմոս 23-ն է արտասանում։ Ասես պոետական ձևով ինքն էսպես ազդեցիկ ձայն ուներ, մարդիկ մենակ ծափարում են, բրավո։ Հետո դրանից հետո մի հատ մարդ անձնավորություն է հելնում, որ ինքն էլ պետքա խոսք խոսա ինչ որ մի այդ անձանցը դե։ Ինքը աչքերը փակում է, սկսում է Սաղմոս 23-ը նորից կրկնել։ Բոլոր այդտեղ գտնվող բոլոր մարդիկ համարյա սկսում են լաց լինել։ Սկսում են ապաշխարել, սկսում են Աստված կանչել։ Այդ ծառայությունից հետո այդ մարդը հարց է տալի, ասում է ես քեզանից լավ ասեցի Սաղմոս 23-ը։ Բայց իմ ասելուց հետո մենակ ծափարեցին, իսկ քո վաղ արտասվեցին ու մնացած բաներ։ Ինչի՞ց է։ Ասում է դու Սաղմոսը գիտես, իսկ ես Հովիվին գիտեմ, ասում է։ Դու Սաղմոսն ես անգիրարեու ճանաչում, իսկ ես Հովիվին եմ ճանաչում, ասում է։ Ու տենց էլ ձեր բոլորի կյանքում, երբ որ դուք Տիրոջ ճանաչողությանը կգաք, ձեր կողքը կամ իշո միտեղ կկանգնի մեկը ու նույն բաները կասի, ինչ որ դու ես ասում։ Բայց իր ասածը 0 էֆեկտ կունենա, այս քո ասածը կյանքեր կփոխի։ Ինչի համար, որովհետև դու Աստծո հետ հաղորդակցությունից ես խոսում, իր ճանաչողությունից ես խոսում։ Դու այն բանն ես տալի, ինչ որ ապրում ես քո ամենօրվա կյանքում, իսկ ինքը տալիս է այն, ինչ որ ինքը լսել է, կարդացել է, անգիր է արել, եկել է ուզում է քեզ մի բան սովորացնի։ Ես այդ մարդկանց էլ եմ օրհնում, իրանք մեղավոր չեն, որ ինքը ճանաչողությունը չունեն, բայց ով որ ճանաչողություն ունի, իրան պետք չի որ քաղցր բառերով, սիրուն, պոետավոր բառերով։ Ինքը իր սրտից սիրտ խոսում է, մեկ է փլուզվում են դիմացի կանգնածները։ Որտեվ Աստված է խոսում այդ մարդու բերանով։ Եթե դուք ուշադիր լինեք, Բենիհինի քարոզները որ լսել եք, ով որ լսել, ինքը յուրահատուկ բաներ չի խոսում։ Խորը հայտնություններ ինքը չի խոսում։ Սա միշտ խոսում է Սուրբ Հոգու մասին, Սուրբ Հոգու հաղորդության մասին, ու ոնց գնանք այդ հաղորդությանը, բոլորը իր ծառայությունները լաց են լինում ու Աստծո ներկայությունն են զգում, ու այդ մանտելը իր վրա այդ բաճկոնը, այդ օծությունը անցել է Կատրին Կուլմանից։ Կատրին Կուլմանը գալիս էր բեմի վրա, լաց էր լինում։ Մարդկանց ասում էր, խնդրում եմ ձեզ, մի բան եմ խնդրում։ Մի նաղացրեք Սուրբ Հոգուն ապրես։ Միակ բանը, որ ունեմ Սուրբ Հոգին է։ Մի նեղացրեք իրան։ Ու այդ նույն բանը անցել էր Բենիհինի։ Հիմա Բենիհինը որ ծառայում ասում, մի շարժվեք։ Դե անհարգանք է Տիրոջ հանդեպ։ Ես այդ աշճան չեմ հասել, որ այդ բաները հասկանամ, բայց իրանք մի բան կա, որ հասկանում են, չէ՞։ Իրանք հարգում են Աստծո ներկայությունը, պատվում են, փափագում են ամեն օր, դրան են գնում։ Վերջես 8 տարվա քարոզները որ լսում ես, նույնն է կրկնվում է։ Բայց այսօր ճանապարհին մեքենայի մեջ ես Բենինին ժամանակ առ ժամանակ լսում եմ էլի։ Մեքենայի մեջ լսում եմ գնացել է Աֆրիկա, Աֆրիկայում 27 երկիր իրան հրավիրել են, որ գա ու Սուրբ Հոգու հետ հաղորդության մասին խոսա։ Ամբողջ ինտերնետը լիքն է այդ բաներով։ Ասում են մենք հասկացել ենք, մեր այս վերջի ժամանակն եմ հայտնությունները լիքն է, ինֆորմացիան լիքն է, գիտելիքները լիքն են, բայց մենք դատարկ ենք, չունենք Աստծո ներկայությունը, այդ ամեն ինչը կա, մեզ Աստված է պետք։ Արի խոսա Սուրբ Հոգու հետ հաղորդության մասին, Աստծո ներկայության մասին արի խոսա։ Մնացածը մեզ պետք չի։ Ու ասում են մի հատ բան են կազմակերպել 250,000 պաստորներ ու առաջնորդներ եկեղեցու հավաքվելու են միտեղ, ես գնալու եմ խոսամ Սուրբ Հոգու հետ հաղորդության մասին։ 250,000 հոգի ժողովուրդ ծառավ մարդիկ, ովքեր ուզում են Աստծո հետ այս խորը հարաբերություններ ունենալ։ Այսօր էդ է մեզ պետք, որ այդ կյանքի աղբյուրին կպնենք, էդ է, ուրիշ բան պետք չի։ Հետո ինքը կարող առավոտ արթնանաս, ասի ես ինչ բան արա, դու գնաս անես, ունես էֆեկտա, որ դու տարիներով աղոթում ես ու չգիտեիր դա ոնց փոխվի։ Ֆինանսական կլինի կամ անձնական կյանքում կամ բիզնեսի մեջ ինքը մի հատ այնց իմաստություն կարա տա, որ դու այդ իմաստության միջոցով այնց բաների հաջողությունների հասնես, որ դու ասես ես ոնց կարա լինի, էլի ես այդքան խելացի չեմ, որ ես բան անեմ։ Ու վերջի խոսքը, որ ուզում եմ կարդամ, Հուդայի 1:21-ն է, որ ասում է ձեզ Աստծո սիրո մեջ պահեք, հավիտենական կյանքի համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությանը սպասելով, ձեզ Աստծո սիրո մեջ պահեք։ Ու ես էլ գալիս հենց այդ ծածուկում Աստծո հետ ժամանակ անցկացնելով ընդեղ քեզ պահի, ընդեղ քեզ պահի, ընդեղ քեզ պահի, միշտ Աստծո ներկայության մեջ քեզ պահի։ Գիտեք, որովհետև աշխարհը այնքան լիքնա զբաղմունքներով, որ եթե դու քեզ չես ստիպում ընդեղ գնաս,
դու 1000 միլիոն ուրիշ բաներով ես զբաղված։ Զբաղմունք միշտ կա։ Չլինի հեռախոսդ կլինի ընտանիքդ, չլինի ընտանիքդ կլինի գործդ, չլինի գործդ կլինի ուրիշ բան։ Զբաղմունք միշտ կա, ժողովուրդ ջան։ Բայց մեր նպատակը եկեք դարձնենք Աստծո երեսը փնտրել, իր ներկայությունը փնտրել, իր հետ ժամանակ անցկасնել ու երբ որ Էդրանից կսկսի ծնվել ծառայություններ, ուրախությամբ արեք։ Ուրախությամբ արեք։ Տերը օրհնի բոլորիդ։ Եկեք ոտքի կանգնենք։